чудесному. Ժամանակների ու հանգամանքների հերվից Կոմիտաս վարթապետն ինչ իմանար, որ Ֆրանսիայի սրտում Փարիզում թուրքերը պղծելու են իր հուշարձանը, դրա վրա թողնելով իրենց վանդալական ձեռագիրը կեղծիք է վերտարությամբ։ Հայ-ադրբեջանական սահմանին հուլիսյան հայտնի էսկալացիայից հետո հայկական հուշակոթողների նկատմամբ վանդալիզմի նման օրինակ դեպքերը շատացել են։ Դրանք, թվում է, այլևս պետք է դուրս լինեն զուտ տհաճանակընկալների շարքից, հարուցելով ոչ միայն հայության, այլ քաղաքակիրթ մարդկության վրդովմունքն ու հատկապես ենթադրեն իրավական կոնկրետ հետևանքներ։ Թուրք-ադրբեջանական հայատյացության մյուս կանգառը ֆրանսիական դեսինն է։ Միջադեպին անդրադարձել է ֆրանսիական հեղինակավոր Le Parisien լրատվամիջոցը, հայտնելով, որ Բաքու մտեղի ունեցել ֆրանսայի ցուցարարների և թուրք գորշ գայլականների միջև։ Հատկանշական է, որ Le Parisien-ի հոդվածի վերնագիրն է այս գլխացավանք թուրք ծայրահեղականները։ Դեպքը ճիշտ է, տեղի ունեցել նախորդամի, սակայն այնպիսի մեծ աղմուկ է անել, որ ֆրանսիական առաջատար լրատվամիջոցները շարունակում են անդրադառնալ կատարվածին։ Իրականում ֆրանսահայերը խաղաղ ցույց են անցկացրել, որի ընթացքում Թուրքիայի դրոշը կրող մի քանի տասնյակ զինված երիտասարդներ հարձակվել են հայ ցուցարարների վրա, պատճառել նյութական վնասներ։ Ըստ ականատեսների հարցակողները ներկայացել են որպես թուրքական գորշ գայլեր խմբավորման անդամներ։ Ֆրանսիայի իրավապահները ձերբակալել են նրանցից 4-ին, այնուհետ քրեական գործ են հարուցել։ Իսկ ահա թուրք ծայրահեղականների կազմակերպիչը Ահմեդ Չեթինը սեպտեմբերի 17-ին կկանգնի դատարանի առջև։ Le Parisien-ը գրում է. Վկաներն ու տեսանյութերը նրանց բնորոշում են թուրքական դրոշը ձեռքներին ոմանք դիմակավորված, աչուձախ հայոյելով և գնանք բռնենք հայերին կոչերով։ Մեկ ամիս է անցել և շուտով այս հակահավաքի պարագլուխը դատապարտվելու է, սակայն հույզերը չեն մարել։ Երբ առաջին բանախոս Սարա Տանզիլին սկսեց խոսել, կրակ արձակվեց, դրանից հետո ամբոխը տեղաշարժվեց։ Իդեպ, սա հուլիսի 24-ին տեղ ունեցած միջադեպի կապակցությամբ հայկական հարցի պաշտպանության կոմիտեի ներկայացրած երկու բողոքներից մեկն է։ Երկրորդ բողոքի նշանակետը զինված հավաքի գործողություններն են։ Արա Ալոյան, Էպիկենտրոն։